Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մենք երևի ծայրահեղ մեր անկախության տարիներից ի վեր, անցել է արդեն 32 տարի, առաջին անգամ մեր քաղաքացին, մենք բոլորս գտնվում ենք անորոշության ամենակարճ դաշտում, այսինքն մենք չգիտենք մի շաբաթ հետո, 10 օր հետո ինչ ամեն սպասում, եւ իշխանությունը, եւ ընդդիմությունը համախմբված ոնց որ այդ սպառնալիքը ամեն օր կոչ են անում, այս այսա կարող է արձակվեն, այսա ինչ-որ մի բան պետք է փլվի, սենց չեն կարող ապրել, եւ դրա համար մենք գտնում ենք, որ մի խումբ մեր գործընկերների հետ եւ այդ մարդկանց թվականակը էլ ավելի կմեծանա, մենք պետք է այն խնդիրները հնչեցնենք եւ լուծումների ուղիները ցույց տանք, թե ոնց մենք պետք է այս վիճակից դուրս գանք։ Սա այնպիսի մի հարթակ է, որը քաղաքական չէ, մենք զերծ ենք պատմում, գիտեք, մեր ժողովուրդը հիմա ոնց է վերաբերում քաղաքական տարբեր միավորներին, համենայն դեպս սա լավ փուլ չի քաղաքականության համար, մենք պետք է փորձենք համախմբենք նաեւ մասնագիտական ներուժը հայ ժողովրդի։ Իսկ իշխանությունը ձեր գնահատմամբ կներեց, իշխանությունը ձեր գնահատմամբ ականջալու լինելու է, ինքը գալիս է համախմբման տեսակետ լսելու, վերջը մենք գործ ունենք մի իշխանության հետ, որը գծել է իր սահմանները եւ այլակարծություն, տարբեր կարծիքներ լսելու ոչ ցանկություն ունի, ոչ էլ հատկապես, որ ինքը Հայաստանը տանում է դեպի ապագա։ Շատ բարի, եւ շատ բարձ հարց եք տալի, եւ շատ բարդ հարց եք տալի, բարձ ձեր գնահատականի մեջ, բարդ ապագայի մասին, թե ինչ կլինի, համենայն դեպս ցանկացած նախաձեռնություն պետք է ստիպի կառավարությանը եւ մյուս ասոցիացիաներին, որ ի նպաստ ժողովրդի քայլեր կատարեն։ Թե ինչքանով դա մեզ կհաջողի, ցույց կտա կյանքը։ Այ եթե մենք որոշ ժամանակ անց նորից հանդիպենք այս կազմով, մենք մեր արած գործունեության մասին անպայման ձեզ այսպես փոքրիկ հաշվետվություն կներկայացնենք եւ կհասկանանք, թե ինչ ստացվեց սրանից։ Այնպես որ սպասենք մի փոքր, բայց ձեր հարցադրումները, այո, իրատեսական են, որ մենք ասել ենք այսօրին հենց ձեր հարցադրման հետևանքով։ Պարոն Ելքումյան, պիտի տնտեսությունը զարգանա, որ անվտանգ ապրենք, թե պիտի անվտանգ երկրում ապրենք, որ տնտեսությունը զարգանա։ Շատ բարի։ Տեսեք, ընդհանրապես քաղաքականությունն է թելադրում տնտեսական հզորության ես ուժը, այսինքն ինչ քաղաքականություն ես վարում, դրանից բխում է տնտեսության մակարդակը, մարդկանց բարեկեցությունը եւ անվտանգությունը։ Ես կարծում եմ, որ հիմա մենք այն կետին ենք հասել, որ պետք է տնտեսապես ստիպենք, որ հզորանանք, այս տեմպերը 5%, 6%, 7%, սա այսպես ասած հաղթանակի օրակարգով ապրող երկրի տոկոսներ չեն։ Եվ իրանք էլ ընդունեցին, բոլորս տեսանք, որ վիճակագրական տնտեսական աճը դա դեռ տնտեսական զարգացում չի։ Այսինքն կա, մենք գիտենք, չեմ ուզում հիմա բացեմ, քիչ հետո քննարկենք, ռելոկանտներ, վերարտահանում եւ այլ, դա Հայաստանի ճիշտ է, ինչ որ բան տալիս է, բայց վճռական որևէ բան չի տալի։ Այնպես որ մենք պետք է լուծումները գտնենք, տեսնենք, թե ինչ տիպի տնտեսական զարգացում է մեզ սպասում, որը կբերի անվտանգային խնդիրների լուծման, նաև դրանով ստիպել քաղաքական կուրսի մեջ ռեալ շտկումներ անել, ռեալ, ոչ թե այն խոսքով ինչ-որ բաներ ասել։ Իսկ կոնկրետ լուծումներ կարող եք 1-2-ը դուք առաջարկել, ո՞նց է պատկերացնում։ Օրինակ տեսեք, ես հիմա այնպես շատ դիդակտիկ օրինակով կասեմ, պարոն Հարությունյան, շատ ներողություն, մի վարկյան, հեսա 2 րոպեից։ Ուրեմն տեսեք, մենք Կիրակի օրը Տիկին Իսայանի հետ միասին այցելել ենք Ոսկեպար։ Ես խոս տվեցի եւ հիմա հնչեցնում եմ մեր համակարգացիներին Ոսկեպարի, իրանք հատուկ հարցադրում արեցին, որ տեսեք ինչա Ոսկեպարցիները, ես իրանց խոսք եմ տվել, որ այսօր պետք է ասեմ, որ թող հավաքվեն բոլոր նախկին նախագաները միասին եւ այսօրվա ղեկավարությունը եւ նստեն կլոր սեղանի շուրջը եւ ինչ-որ լուծում գտնեն։ Ես իրենց ուղերձը հիմա ուզում հնչեցնեմ, հնարավոր է դա, հնարավոր չի դա, նաև լրջագույն քաղաքական ոչ միայն նախագաներ եւ այսօրվա ղեկավարություն, այն ծանրակշիր քաղաքական գործիչները, որոնց դուք ճանաչում եք, անվանական որևէ բան չասեմ, կհաջողվի դա թե չէ, ես չեմ կարող ասել, սա մեկն է, որ ասում եք լուծում, որ բոլորը պետք է համախմբվեն, ոնց որ նաև մեր քաղաքական ուժի ղեկավարն է ասում, նախքին ներկա այդ, չգիտեմ, գոտկատեղից ներքև հարվածները, բան մի պահ մոռանանք, տեսնենք, եթե դա այդ գոտկատեղից հարվածները համադրում եմ երկիր կորցնել չկորցնելու հետ, ուրեմն պետք է մի կողմ դնել, գնալ այդ բանի, որի արդյունքում լուծումներ կլինի։ Երկրորդը, որ արդեն իմ անձնական առաջարկն է, որ ես ուզում եմ հնչեցնեմ, դուք ճիշտ հարցադրում արեցիք, անվտանգություն թե տնտեսություն։ Տեսեք, 557 միլիարդ դրամ է այսօր մեր անվտանգային պաշտպանական բյուջեն։ Հենց հիմա ես առաջարկում եմ, որ արտահերթ ռեժիմով պետական բյուջեյում վերաբաշխում տեղի ունենա, եւ այդ 557 միլիարդը կրկնապատկվի առնվազն, առնվազն, որից բխող, որովհետեւ չեն կարող հիմա հնչեցնենք ինչքան զենք ունենք, պատրաստենք դիմակայենք, թե չէ, բայց գոնե մենք պետք է կրկնապատկենք, եւ ժողովրդին արդեն մեսիջներ պետք է հղվի,
որ ուրեմն հնարավոր է, որ Հայաստանը այս բարդ իրավիճակում կարողանա դիմակայի։ Երբ որ դուք ուժի մասին իմանան, կողքինների հռետորաբանությունը ինչ-որ չափով քիչնի, տենց չի մնա, որ տենց ագրեսիվ։ Դա գալիս է ռազմական բալանսի իրատեսական, գնահատական, չգնահատական տալուց։